Երկու տարի առաջ կահտված ունենալուց հետո Ֆելիսիա Ջոնսոնը ստիպված էր հաջախակի արյուն հանձնել քննության համար։ <Keyan> Կենթանի մնալու համար պետք է անել այն, ինչอันตรายժ է։ Այժմ ֆիզիկոս <Keyan> Չան Լեգուոն կարողացել է վերացնել ավանդական եղանակով արյան հանձնումը։ Մաթեքստիպացի են մի քանի սերվակարյուն հանձնել։ Արյան քնության արյան համար գոյիอันตรายժ լինի մեխանիկաթիլ եւ ամբողջ ծուգումը կարելի է կատարել առանց ավելյալ արյան կորստի։ Գախնիկը ֆեմտովարկյանային լազերն է։ Գերարագ լազերային լույսի միջոցով հնարավոր է փոխել ցանկացած մետաղի մակերևույթը is sort of energy բարձրագույն աստիճանը համարժեք է ամբողջ հյուսիսային Ամերիկայի էլեկտրականության հզորությանը։ Լազերից ճառագայթված նոր մետաղաթույլ է տալիս, որเปզի հեղուկը բարձրանաver եւ տարածվի այնպես, որ ախտորոշման համար հնարավոր լինի արյան կաթիլը հասցնել սենսորին։ Մենք կարող ենք հեղուկն ուղել ցանկացած ուղությամբ։ Այս տեխնիկայով հնարավոր է փոխել մետաղի գույնը ոսկին դարձնելով ալումին, կապույտ տitan եւ սպիտակ ոսկի։ Այն կարող է նաեւ տանել ավելի արագ համակարքիչների ստացմանը։ Այսօր ավելի արագ համակարքիչ չունենալու պատճառն իսկ մեկն է, որ շատ արագ գործելու դեպքում այն կարող է ստեղծել մեծ ջերմություն։ Եթե սառեցնող նյութը արագորեն տարածվի համակարգչի մասերում, այն կկանխի համակարգչի ջերտակացումը, որպես Հիվան Ֆելիսյան ցանկանում է արյուն տալու ավելի հեշտ ձև։ Պատկերացնելու համար թե որքան արագ է այս լազերը, 1 ֆեմտովարկյանը 1 վարկյանի հարաբերությամբ նույնն է, ինչ 1 վարկյանը 32 միլիոն տարվա հարաբերությամբ։ Չանլեգոյի խոսքերով տեխնոլոգիան այժմ պատրաստ է Արաքսիվան Ամերիկայի ծայրային Վաշինգտոնից։